Հակակոռուպցիոն կոմիտեի եւ ներքին գործերի նախարարության քրեական ոստիկանության Կոտայքի մարզային վարչության ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության Կոտայքի մարզի Բյուրեղավան համայնքի տարածքային գրասենյակի ղեկավարը կուսակցության օգտին քվեարկելու պայմանով նույն համայնքի բնակչին խոստացել, ինչպես նաեւ տվել է ընտրակաշառք։ 155 60 փող տվել է։ Մի հատ էլ 155։ Էսա նայ, երկու ամիս, տոլի չկա, կամ բան սկսել են, ես 300 հազար վերցել Սուրճան։ Բայց էդի ես չեմ ասել, որ 150 ստացել եմ։ Խե, դե չեմ ասել։ Ես մի մի քիչ սկսենք քիչ ու միջ պարտքերը փակել, էլի արդեն այսքանի ամիս է ես փող չեմ ստանում մենակ, կարելի ասած չեմ աշխատում, նոր ուզում եմ մտնել, թեկուզ քիչ փողով, բայց դե հետո եթե չէ։ ԱԴՀՄ-ն կողմից էլ է պետք է դառնում այն մի Մինչև ընտրությունն է, էլի ոնց էլի մի ռիսկ կստանա գործենք անելու, դրա համար եմ եթում եմ ինչքան կարող, այդ մի ամիս вообще չէ, դե ես գալիս էի արարում էի։ Մի օր գնացի, քաշես կողմից ստացի, ինչքան ասացի նման։ Քիչ, միշտ դժգոհ եմ, էլի։ Արա էլի ասացի նման, 200, առաջինը 150 հազար դրամ ստացա, ու այդ վախտն էր Հակոբ գոնե 4 հոգի, գնում էին բան, օպերա էինք, այդ ասեց Հակոբ գոնե 4 հոգի մարդ ախպերես, գոնե աշխատվա 4 հոգի, արա մանը մեկի Արսեն Չոյին երկու ընկերոջ հետ, Սուրոյին ու բանին են վերցրել, Արսենին, դե ասում 20 հոգի հետևից այդ բերող լինի, որ 200 հազար փող ստանաս։ Ես 5 հոգի մարդ ունեմ զալատո, չողում ես, ու այնպես չէ, քան բավարարում են։ Կողքից էլ աշխատում են, գնում են, դրա համար մենք ենք տները մտնում, մենք ենք իտոկը տալի, դրա համար մենք ենք, մեր շենքը ես եմ մտել։ Տուն կա вообще չենք մտել, գիտեմ քարտուկը դրա սուտ է։ Ով խոսի։ Վիլիկը, Շալիկուն, առաջի հարկի Կոլյան, ԿՊԱ-ական է, հա, բայց մնաց մենակ ինքը, ընտանիքը, թոռները, Մարինը, ասենք, բանը, մեր հետ են։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։